Լոռու մարզում գրանցվել են ստորգետնյա ցնցումները, էպիկենտրոնը Վանաձորի Թիվուտ դպրոցն է։ Ուսուցիչները, աշակերտները, վարչական և տեխնիկական աշխատողները ստանալով տարհանման հրահանգ անմիջապես արագ և կազմակերպված լքում են շենքը։ Տարհանվել է 252 աշակերտ, 4-ի ճակատագիրն անհայտ է։ Հետախուզության ծառայությունն անցնում է գործի։ Վարժանքի բոլոր աշխատանքները ղեկավարում և համապատասխան հրահանգներ է տալիս դպրոցի տնօրեն, քաղպաշտպանության պետ Կարինե Ստեփանյանը։ Երկրաշարժի հետևանքով հրդեհ է բռնկվել դպրոցի երկրորդ հարկում կանդուժացներ, մինչ շրջ մեքենայի մոտենալը դպրոցի հրշեջփրկարական խմբերն են կատարում անհրաժեշտ միջոցառումները։ Գտնվում են անհայտ կորածները, 4 դուժացներից մեկի մոտ գլխի վնասվածք է, ուշագնացություն կամ կոտրվածքներ։ Դպրոցի բժշկական ծառայությունը ցուցաբերում է առաջին օգնություն, ապա հիվանդներին հանձնում շտապուժ օգնության ծառայությանը։ Զուգահեռ կատարվում է նաև հրդեհաշիջում դպրոցի մասնաշենքում, տարհանումը բարեհաջող ավարտված է։ Վերջին 6 տարվա ընթացքում Լոռու մարզային փրկարարական վարչության կողմից հանրակրթական դպրոցներում եւ ուսումնական այլ հաստատություններում անցկացվում են քաղպաշտպանության միջազգային օրվան նվիրված միջոցառումներ, օբյեկտային վարժանքներ։ Սրան նպատակն այն էր, որ աշակերտներին եւ անձնակազմին ուսուցանենք, նրանց ցույց տանք, որ մենք կանք, իրանց կողքին միշտ կանգնած ենք եւ ցանկացած իրադրության մեջ նրանք կարող են հույսը դնել մեր վրա։ Իրազեկված են, գիտեն բոլոր իրենց պարտականությունները, դպրոցում բուս ծառայություն ունի իր համազգեստը, հրշեջ ծառայությունն ունի իր համազգեստը, որպեսի տարբերվի մնացած ծառայություններից, եւ որի համար մենք մեր շնորհակալությունն ենք հայտնում։ Վարժանքի բարեհաջող ավարտից հետո տարհանվողների, տարհանումը կազմակերպած ուժերի մասնակցությամբ ամփոփվում են արդյունքները։ Ես հետախույզ էի նաև փրկարար, հետախույզների դերը նաև, որ պետք է փնտրեինք մարդ կա դպրոցում թե ոչ, դրանից հետո ես պետք է կատարեի այն գործը, որ պետք է հանեի այստեղ եւ բուժօգնություն կատարեմ։ Նման վարժություններին մասնակցելիս Աստված ոչ անի, եթե նման դեպք պատահի իրականում, ես կարող եմ առաջ որոշվել եւ ցուցաբերել առաջարկ բուժօգնությունը։ Ես որպես տարհանվող էի, սովորեցի, թե ինչպես կարող ենք իրական աղետի ժամանակ դուրս գալ դպրոցից։ Մենք սովորել ենք, թե ինչպես կարող ենք իսկական, օրինակ, երկրաշարժի կամ հրդեհի բռնկման ժամանակ դուրս գալ եւ կողնորոշվել, թե ուր պետք է գնանք։ Վերջում ցանկությունը մեկն է, նմանատիպ տեսարաններին ականատես լինենք միայն ուսուցողական վարժանքների ժամանակ։ Աննա Պեչենևսկա, Վազգեն Մինասյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։